Հայաստանում կորոնավիրուսի դեմ պատվաստումների մեկնարկից ի վեր անցել է ավելի քան 2 տարի։ Մեր երկիրը պատվաստանյութի առաջին խմբաքանակը ստացավ 2020 թվականի դեկտեմբերին, երբ Ռուսաստանը նվիրեց ՍպուտnikV պատվաստանյութի առաջին խմբաքանակը, որը նախատեսված էր բժաշխատողների համար։ Հայաստանը տարբեր պատվաստանյութեր սկսեց ստանալ արդեն 2021 թվականի մարտից։ Վերջերս էլ Հայաստանում մարկա պատվաստանյութերի թիվն ավելացավ ևս մեկով։ Ներկրվում է Pfizer պատվաստանյութի 100 000 տեղաչափ Նշենք սակայն որ այս պատվաստանյութը մեր երկիր պիտի ներգրվեր ավելի վաղ դեռ 2021 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերին Չնայած Հայաստանի մարքա պատվաստանյութերի բազմազանությունը պատվաստումների ցուցանիշով Հայաստանը շարունակում է հետնապահ մնալ պատվաստումների մեկնարկից իվեր բնակցության ընդամենը 37% նե պատվաստված ֆակտորայինը գրավոր հարցումեր ուղարկել Հայաստանի հանրապետության առողջապահության նախարարություն՝ ըստելու թե պատվաստումների մեկնարկից իվեր ժամկետն անցնելու պատճառով քանի դեղաչապ պատվաստանյութ է խոտանվել եւ որքան է կազմում դրանց շուկայական արժեքը Գերատեսչության ներկայացրած տվյալների համաձայն Հայաստանի բժշկական օկնություն եւ սпасարկում իրականացնող կազմակերպություներուն ըտիանյության ժամկետը լրանալու պատճառով խոտանվել է Աստրազենեկա պատվաստանյութի 29210 դեղաչապ եւ մոդեռնա պատվաստանյութի 44260 դեղաչապ Նախարարությունը տեղեկացնում է խոտանված պատվաստանյութերը Հայաստանի հանրապետությունը որպես նվիրատվություն ստացել նշենք որ հայաստանում այս պահին արկային AstraZeneca Sputnik Sputnik Light Sinopharm Moderna եւ Pfizer պատվաստանյութերը